Իտալիայի հյուսիսում 16-րդ դարում ստեղծված խաղը կարճ ժամանակում տարածվեց ամբողջ երկրով մեկ, սակայն Վենետիկի սենատը շուտով արգելեց լոտոն, այն կոչելով մոլա խաղ։ Արգելքը, ինչպես սովորաբար լինում է, ամենևին էլ չխանգարեց, որ խաղը տարածվի և դուրս գա երկրի սահմաններից։ Ջենովայում ստեղծվելուց 2 դար անց խաղը մեծ տարածում գտավ ռուսական կայսրությունում, սակայն երկար ժամանակ սոսկ էլիտար ժամանց էր։ Ռուսական կայսրության փլուզումից հետո խորհրդային իշխանությունը լոտոն համարում էր նախկինների, բուրժուաների խորհրդանիշ։ Հենց այդ պատճառով խորհրդային պրոպագանդիստները ֆիլմերում նախկիններին պատկերում էին լոտո խաղալիս։ Կապիտալիզմն ու բուրժուազիան նկարագրելիս հայ կինեմատոգրաֆները նույնպես լոտոն ներկայացնում էին իբրև էլիտայի զբաղմունք։ Թումանյանի Գիգորն էկրանավորելիս Հենրիկ Մալյանը ցույց է տվել լոտո խաղացող բուրժուաներին։ Լոտո խաղալու դրվագի արտահայտությունները ֆիլմի էկրան բարձրանալուց հետո դարձան թևավոր խոսքեր։ Ես չո սորոկա սասվայեի պալկոյ։ Դուդի սուդի։ Տերնո, տերնո։ Խորհրդային իշխանության վերջին տարիներին լոտոն դադարեց համարվել բուրժուազիայի խաղ և սկսվեց ավելի շատ ընկալվել ընտանեկան ժամանց առանց քաղաքական ենթատեքստին։ 1981 թվականին Ալբերտ Մկրտչյանի նկարանած «Խոշոր շահում» կատակերգության մեջ թոշակառու, նախկինում կռունկավար, հանգիստ և խաղաղ բնավորության տեր Գառնիկը վիճակախաղով պատահաբար մեքենա է շահում, որի մասին նրան տեղյակ է պահում հարևան տարեց թոշակառու։ Արիկ, Շմաղոն, Հետխորդային Հայաստանում լոտոն նոր բովանդակություն ստացավ։ Էներգետիկ ճգնաժամի տարիներին Հայաստանում իսկապես լոտոն դարձավ ընտանեկան խաղ։ Լույսի հովարային անջատումների պայմաններում ընտանիքները երեկոյան հավաքվում էին սեղանի շուրջ և լոտո խաղում ճրակի լույսի տակ։ Այն տոմսերը, որտեղ առաջինը կդրացվի ցանկացած 2 հորիզոնական տոմ։ Ավելի ուշ լոտոն հետխորդային երկրներում Հայաստանում նույնպես մասսայական դարձավ հեռուստատեսության շնորհիվ։ Առաջին հեռուստալոտոն, TV լոտոն ստեղծվեց 1994-ին։ Այնուհետև էկրանին հայտնվեց լոտոների մի ամբողջ համաստեղություն։ 1995-ին շուկա մտավ խոշոր շահում, 1999-ի մայիսից բարի լոտոն, ապա հոկտեմբերից ընտանեկան լոտոն։ 2000-ականներին Հայաստանում վիճակախաղերի շուկայում գործում էր ավելի քան 30 ընկերություն։ Ազգային ժողովը 2000 թվականին վիճակախաղերի մասին օրենքով ընկերություններին պարտավորեցրեց այլ հարկերի հետ տարեկան 25 միլիոն դրամ վճարել գործնեության լիցենզիայի համար։ Հետևանքը եղավ այն, որ դաշտում մնացին միայն բարի և ընտանեկան լոտոները։ Հեռուստալոտոն ևս իր դարն ապրեց, էստաֆետը փոխանցելով սմարթֆոններին։ Հիմա լոտո խաղում են բջջային հավելվածներով։ App Store-ում կարելի է գտնել մի քանի տասնյակ հավելված, դասականից ռուսական ու սպորտ լոտոներ, որոնք կարելի է խաղալ օնլայն ու օֆլայն։ Կան նաև ընտանիքներ, որոնք պահպանել են լոտո խաղալու ամենահին ու բարի, ավանդական ու դասական եղանակը։ Եվ ի տարբերություն ժամանակակից սմարթֆոնների, դասական լոտոն մի սեղանի շուրջ է հավաքում ընտանիքի բոլոր անդամներին։